Ինձ ջեր արիցիտ, որ սուանս նասոսի հուցիլբլոտ ունա միսցետ, դարո մեգրել սոտա ունդա ուպրտխիլդետ, մաշին մո եմ զատետ, ծին դիդիսի ամում է բարդետ. Սատուար, սիտյում է, բատոր, եպսիտ, օրի. Արեմ խոլոտ սուանը բիզգանդա մեգրել է բիզգ Արա իս աղաց սուլ է լուրի անեկտոտ է բրոմելից մատլ արձուան է բզետ, արձ կարտոլ է բզետ, արձ կարտոլ է բզետ, արա, ես իկն է բամ։ Կարտոլ է բիրատոմ կոս։ Կարտոլ է բիրատոմ կոս։ Հոդա, թավար իսարիրո, ես իկն է բամ Սոտարով գավանխիարուլոտ ադամիանելի մեգրել էպսե դա սվան էպսե, կադավիղոտ անեկտոտ էպի, սիուժետ էպի, մագրամ ամասրով կոնդես լամազի իսետի վիլմիս պորմարով կոնդես, սխատաշորիս ադամիան էպսեց գադավիղ Պիլմիս սիուժետ իս մեխետույթ ուծխոյելի ժուրնալիստի սուանեջի մողտեպա, իկ իմ դեն ուծնա ուրդա սուանուրույի թարեպաշի աղմոչնեպարոմ բոլոս թավադած կասուանդեպա, ուծխոյել ժուրնալիստց պիլմիս ռեջիսորի Բատ ես է մաղալի տեխնոլոգի դու իտտոտա դա դացեր դա գերս չնար ծարմեկոնը։ Սալիա մագարի սա ինտերյուս սենարիա, դու չոն մի ուարգ է, դարդիվ սախիով է։ Երդհետի սեն նտղսորդ այրոպորդ չի արիս, սրդուսաց կմարիմ տովեպս սակործուլում ուգզավորովաշի արմիվ խավար, իմի տորում էիք նամխոպի վար, դա մարդով միտիս։ Մինդա կան մարդորով մի ուխատիմ սարով գիյորգոբիանի վար գվարած սվանի առավոր վար հաճոլի։ Դղես սուվիցինը դիամ թեմազը դավ ամբով դիրով ալեխա վիղզաս դավումտքից է պրսուանի առավարդքը։ Պիլմիստույս մուսիկաս ճաբուկա ամիրանաշույլի ձերս, պրոդուսերովակի իրակլի չիկո այդ զեմ